Aragas, a kakatawan, Janabar. Yeah, Miranda was Africa.
Tanganai Bullerin Kajaro Futron, Hajo Futron, yes. Yakovia Kanana Bulleri is there. Okay, in the Vazric? I start thinking. Was one of them, I don't know, or maybe, yes, Parishon, Ser, or Haskaso Uchon, Mir, I'm Shakuisi, the interview, I'm in Mir Ayeli, or even to Lavagneri, I think of Merkuk Yerekin, which was Mish Tar Hai Pai, who Ivan Anchimoranians, and Yerpek. Ակացում Իզու այսօր մեր հավաքում ավարտում են եւ այսօր մենք դերի խոսքերը ծածկում են։ Այդ շնորհքը։ Շնորհակալ եմ բոլոր հերոսապիտողների որտեղ անգիտակից տարիքում նրանք դարան ձեզ հայկական կսոջախներ։ Հետո է, որ դու գիտակցեցիք ու սկսեցիք գիտակցաբար գնալ դեպի հայկականը, Աստվածով երբեք ու երբեք չմարի այն լույսը այն ճանապարհներին, որոնցով դուք պիտի անցնեք ու գնաք թողնյալ լինեն այդ ճանապարհները։ Ձեր մանկավարժներին ու ուսուցիչներին ծնողների շնորհակալություններ։ Իզ ձեր հայրենակիցներ, թե մա ձեր պիտի լինի մեր հարգաժան,